Մենք մեր զրույցը շարունակում ենք քաղաքագետ Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Ստեփան Դանելյանի հետ, ողջույն պարոն Դանելյան, տեղեկացնենք, որ այսօր մենք ակցիա իրականացրեցինք Չակերտավոր կառավարության շենքի մոտ, որովհետև մեզ այդպես էլ թույլ չտվեցին, որպեսզի մոտենան կառավարության շենքին, որովհետև այս ժողովրդավարության բաստիոնում փաստորեն Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւ նրա դրածոն սարսափում են ազատ խոսքից, ճշմարտությունը լսելուց ու մի փոքր հեռավորության վրա այդուհանդերձ մեր ուղերձները հղեցինք։ Դու Արեգնաս կոնցլագերի մեջ որտեղ ես տեսել, որ ազատ տեղաշարժվեն։ Դե մենք մեզ հույս ենք տալիս, որ մի փոքր ազատ ենք, էլի, ինձ չնչին։ Չէ, կոնցլագերի մեջ չկա ազատություն։ Պետք է Ես ուղղակի առաջարկում եմ, որ մեր զրույցը սկսելուց առաջ շատ կարճ այսօրվա այս ակցիայի վերաբերյալ մի փոքր տեսանյութ դիտենք ու արդեն քննարկենք, թե ինչ էր տեղի ունեցել եւ ինչ ուղերձներ էինք հղել։ Հայաստանում չկա անմեղության կանխավարկածը եւ գործող վարչապետը հրահանգներ է տալու ում բռնել, ում չբռնել, ում ասֆալտին պարկացնել, ով է պետական դավաճան եւ իրավապահ համակարգը դա կատարում է։ Հայաստանը սահուն կերպով գլորվում է դեպի ֆաշիստական ռեժիմ եւ դա տեղի է ունենում Ուրսուլա ֆոն դեր Լայենների, Կայա Կալասների, Մարտակասերի եւ եվրոպական այլ բարձրաստիճան պաշտոնյաների ծափահարությունների ներքո։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը գտնվում է այստեղ եւ ձեր սեղմում է անում գովեստի խոսքերը շռայլում մարդու նկատմամբ, որը Հայաստանի բանտերը լցրել է քաղաքական բանտարկյալներով։ Այստեղից գալուց առաջ Տիկին ֆոն դեր Լայեն, դուք գտնվում եք Բաքվում, սեղմել եք մի մարդու ձեռքը, որը թաթախված է արյան մեջ։ Հայաստան է եկել ահա այդ տիկինը, որը իրապես իրավունք չունի այլ անունով կոչվել, քան արյունոտ Ուրսուլա։ Տիկին Ուրսուլա ֆոն դեր Լայենը հանդիպում էր այսօր ու գովաբանում էր մի իրակարծիքով ժողովրդավարություն, որտեղ մինչև ընտրարշավը կար 50-ից ավել քաղբանտարկյալ։ Նիկոլ Բովարի Փաշինյան, այդ սահմանադրական փոփոխությունների նախագիծը, որ մշակել ես, ինչու ես փակում պահում։ Դու էլ լավ գիտես, որովհետև այդ նախագիծը գրված է Իլհամ Ալիևի հստակ պատվերի շրջանակներում։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Ազատություն! Ազատություն! Պարոն Դանելյան, տեսանյութը դիտեցինք, ինչ էինք անում մենք այնտեղ եւ նպատակը որն էր այս ակցիայի։ Ու արդյոք կողքից կարող է տպավորություն ստեղծվի, որ գնացել էինք Ուրսուլա ֆոն դեր Լայենից խնդրում էինք, որ ուշադրություն դարձնի Հայաստանում տիրող խայտառակ բարքերին, հակաժողովրդավարական, դուք նաև ձևակերպում եք, որ սահմանադրական կարգ Հայաստանում այլևս չի գործում, այդ ամեն ինչի վրա ուշադրություն դարձնելուն եւ ինչ որ իրավիճակի վրա ազդելուն։ Արդյոք դա էր, թե ուղղակի մենք գնացել էինք մեկ անգամ եւս ֆիքսելու, որ եվրոչինովնիկները վարում են երկակի ստանդարտներ, իրենց համար մարդու իրավունք, ժողովրդավարություն, մնացած հեքիաթները, որ պատմել են մեզ տարիներով, դրանք իրականում գոյություն չունեն, կան քաղաքական շահեր, հիմա Նիկոլ Փաշինյանը իրենց պետք է եւ նրան թույլատրված է ամեն ինչ անել։ Ну առաջինը Եվրոմիության Մի քիչ մոտիկ, պարոն Եվրոմիության չինովնիկները պետք է հասկանանք ովքեր են, իրենք նշանակով են եւ ամբողջ Եվրոպայում այդ քննարկումը գնում է, թե իրենց ով է ընտրել, հա, բոլորը ասում են մենք չենք ընտրել այդ մարդկանց։
Եվ նաև ով է Ուրսուլա ֆոն դեր Լայենը, ինքը բժիշկ էր իր նախորդ կյանքում միջև քաղաքականության մտնել 5 երեխա ունի եւ Եվրոպայում շատ շրջանակներում իրեն Մայր Կոբրա են անվանում եւ նաեւ հաշվի առնենք որ Մայր Կոբրան Երևանում այո իր վրա մեծ կոռուպցիոն դատական գործեր կան դա կոവിഡ്ի հետ կապված միլիարդների եվրոների մասին է խոսքը որ այդ դեղամիջոցները արվել են ինչի են արել վակցինայի հետ կապված մեյլերը հետո այդ դեղերը պետք չեն եկել մի մասը ոչ մտեղ միլիարդների պատմություն կա եւ նաեւ Եվրոմիության տարբեր երկրների խորհրդարաններում իրի մասին ինչ ասես ասում են ինչի համար եմ ես սա ասում այդ հարցին եմ փորձում պատասխանել մենք պետք է հասկանանք ով է եկել եւ մի մարդ որի վրա քրեական գործեր կա շատ լուրջ եւ որին մեղադրում են որ ինքը քաղաքականություն է վարում, որը չի համապատասխանում Եվրոպայի եւ Եվրոպայի երկրների շահերին, իրեն նաեւ ինքը Գերմանիայից է, նաեւ պաշտպանության նախարար է, բայց ասում են խայտարակ բաներ է։ Եվ Գերմանիայում են ամենաշատը Տիկին Ուրսուլայի դեմ ելույթ ունենում իրենց Բունդեստագում։ Այսինքն մի մարդ է եւ որը քաղաքական ինչ-որ շրջանակներ է ներկայացնում եւ այդ շրջանակները կներեք վեր քաղաքական գլոբալիստների խոշոր բիզնես եւ այլն եւ այդ շահերը առաջ է տանում եւ բնականաբար աշխարհակաղակական հետաքրքրություններ ունի ինչի մասին ինքը շատ հստակ ասում է եւ եթե կա իրեն ծառայող ինչ-որ երկրի ղեկավար այս վարչապետը Հայաստան ինքը միակը չի, հա, այդ փնջի մեջ դեղ էլի վառ կերպարներ գոյություն ունեն տարբեր երկրներում, Սանդուն, Արևմտյան Եվրոպայում նույնպես եւ այստեղ քաղաքական շահեր են սպասարկում։ Հիմա գանք մենք ինչի այդ ակցիան առիցինք։ Այդ ակցիան շատ կարեւոր էր, որովհետեւ Եվրոպայում նույնպես կան Եվրոմիության խորհրդարանում, ՊԱՍԵ-ում, Եվրոխորհրդի խորհրդարանում, անդիմությունների մեջ եվրոպական երկրների անդադես հարցերը առաջ են տանում եւ քննադատում են նաեւ Զելենսկուն եւ այլն մյուսներին, նույն Ռումինիայի հետ կապված հիշում եք Վենսը ինչպես իրան պահեց Մյունխենի գագաթնավոր ժողովի ժամանակ երբ որ ասեց դուք ինչ ժողովրդավարներ տեսեք տեխնացու եք բանից հանում եւ այլն այսինքն այս խոսույթը գոյություն ունի եւ կան շատ լուրջ շրջանակներ որոնք անդիմություն են հա այս եվրոբյուրոկրատներին եւ այդ առումով շատ կարեւոր է ցույց տալ թե Հայաստանում ինչ է կատարվում մենք ոչ թե Ուրսուլային ենք ցույց տալի այլ ցույց ենք տալի աշխարհին որովհետեւ ինքը եկել է իրեն հետևում են սա առիթ է որպեսզի այդ հարցերը բարձրացվեն եւ նաեւ շատ մի տխուր բան ասեմ հիմա Հայաստանում ոչ ոք չգիտի որքան մենք քաղբանտարկյալներ ունենք որքան մարդիկ ունեն, որոնք ինչ որ առումով էլի հալածյալ են քաղաքական առումով, որոնց աշխատանքից ազատել են ուսուցիչներ, դպրոցի տնօրեններ, մանկապարտեզի տնօրեններ, մարզպետարանի աշխատողներ, հա, լայք տնելու համար գործից ազատվողներ։ Մենք չգիտենք ինչքան մարդկանց տուն են մտնում խուզարկության համար եւ բոլորը հասկանում են առավոտ շուտ մտնում են Արեգնազը կարող է լավ պատմի դրա մասին։ Բոլորը նման լայվը չեն միացել։ Եվ սա ահաբեկում է, չէ՞, դու տուն առավոտը մտնում են 7-ին 7:20, հա, այդ ժամերին, որ անկողինն են, մարդիկ քնած են եւ այլ երեխաներ կան եւ հանգարց sense մտնում են սև բերետավորներ, sense քառակուսի գլուխներով, քառակուսի մարմիններով եւ սկսում են տունը բան անել, խուզարկել։ Բայց շատ դեպքերում իրենք գիտեն, որ որևէ բան չկա գտնելու, որովհետեւ սա հոգեբանական ճնշում։ Այդ թվերը արդյոք մենք ունենք Չէ։ Մենք այդ թվերը չունենք։ Ունենք օրորել ավելանում է, չէ՞։ Օրորի ավելանում են եւ երբ որ մենք խոսում ենք ցույց տալ, շատ կարեւոր է այդ աշխատանքները կազմակերպել, ասել մենք ունենք ասենք 100 կամ 70 կամ 40 քաղբանտարկյալ։ Պարոն Դանիելյան, շատ հետաքրքիր եք ընդհատելու համար, շատ հետաքրքիր բան եք ասում այդ առումով, միջև 18 թվականը քիչ թե շատ այդ գործը փորձում էին անել կամ ցույց էին տալիս, որ անում են այսպես կոչված քաղհասարակության ներկայացուցիչները, որոնք հետո դարձան իշխանապաշտպաններ, Չակերտներով։ Չէ,
այն ժամանակ ճակերտները, հետո իշխանապաշտպանը առանց ճակերտների արդեն։ Չէ, քաղաքասարակությունը։ Քաղաքասարակությունը միանշանակ, չէ, այսպես կոչված, քաղաքասարակությունը թմկահարում էին, եթերներ էին գնում, մամուլի ասուլիսներ, զեկույցներ, ուղարկում էին դեսպանատներ, Եվրախորհուրդ, Եվրոպարլամենտ եւ այլն, բայց դրանից հետո լռեցին այդ մարդիկ, ոչ միայն լռեցին, այլ դարել են մատնակիր գրողներ ընդդիմության վրա, կոպիտ ասած, հա, իշխանության շահերն են սպասարկում, հա, մի թեթև բաներ անում են օբյեկտիվության շղար իշխանության շահերը չեն սպասարկում։ Սպասարկում են Իրենց տերերի այլ շահեր, եւ որը համընկնում է իշխանության հետ։ որը երբեմն կարող է չհամընկնել։ Այո։ Այդ դեպքում իրենք սկսում են իշխանությունը Քննադատել, հետո բայց արագ լեզու են գտնում, ինչքան հասկանում եմ իրար։ Այսինքն իշխանությունը լեզու է գտնում։ Այնտեղ լեզու են գտնում։ Պատվիրը դա ուրիշ երկրից դուրս գտնվող ուժերի հետ եւ գալիս են որոշակի համաձայնության։ Բազար են անում, տորգ անում են, հետո ասենք ընդհանուր հանգուցալուծման են հասնում։ Վերացավ այդ իրավապաշտպանությունը, դա վերածվեց ծաղրի, վարկաբեկվեց, այդ բոլոր անձինք, որ կային այն ժամանակ աչքի ընկնող, հիմա իմ կարծիքով հասարակության աչքին վարկաբեկված իշխանության Նիկոլա Պաշտպան, շատ դեպքեր այդպես են գնահատում, իշխանապաշտպան երևույթներ են, որոնցից ակնկալել, որ ասենք հասարակության սովորական քաղաքացու շահերը կպաշտպանեն, արդեն ծիծաղելի է անգամ հնչում ու առաջացել է մի մեծ վակուում այդ առումով իրավապաշտպանության այդ ամեն ինչի մասին Դերենիկ այդ բոլորի նույն զամբյուղի մեջ պետք չի դնել, որտեղ մինչև 18 թվականը եղել են նաև մարդիկ, որոնք անկեղծորեն զբաղված եղել մարդու իրավունքների պաշտպանությամբ, նույնիսկ ասենք 13-14 թվականները, որոնք անկեղծորեն գործ էին անում եւ այլն, բայց երբ որ կան անուններ կա, օրինակ դուք պարոն Դանիելյան, դա Ավետիք Իշխան, չէ, Ավետիք Իշխանյանը, Ավետիք Իշխան։ Էլի մարդիկ շատ կան այդ մարդիկ։ Չէ, ես ուզում եմ մենք կարևոր բան հասկանանք, էլի։ Ուրեմն, երբ որ կային մարդիկ, որոնք անկեղծորեն, մարդիկ կային ոչ անկեղծորեն, բայց ամեն դեպք արձանագրում են եւ այլն, մարդը դուրս են գալի փողոց պայքարում են, զեկույցներ են գրում, Եվրոմիություն, Եվրոխորհուրդ, ԵԱՀԿ, ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարին եւ այլն, 13-14 թվականներից սկսեց փոփոխություններ։ Որներ այդ փոփոխությունները։ Այդ փոփոխությունները սկսվեց Ուկրաինայի դեպքերով կամ դրանից առաջ, երբ որ եղավ Եվրոասոցիացման եւ այդ ժամանակ Եվրասիական միությունը սկսեց կազմավորվել։ Այսինքն մտավ աշխարհաքաղաքական խնդիր։ Եվ այդ ժամանակ այն մարդիկ, որոնք չէին ուզում քաղաքականության մեջ մտնել, այլ փորձում են մարդու իրավունքները պաշտպանել, նրանք սկսեցին զատել արդեն ֆինանսներ կտրել, այդ գրանտերը բանը եւ այլն, հա, նրանք դուրս մնացին այն մարդիկ, որոնք պատրաստ էին քաղաքական դրդապատճառներով, այսինքն ոչ թե իրենց քաղաքական դրդապատճառ, ասես մասը քաղաքական համոզմունքներ չունեն, այլ ով որ պատվիրատուի, այսինքն ստեղ գնաց այս մաղման process-ը եւ դա կներեք, պարոն Դանիելյան, դա եղավ 14 թվականից Մաքսային միությանը միանալուց հետո այդ process-ում, երբ որ այդ վեճը գնաց եւ ինչն էր հետաքրքիր 13 թվականին ես Կիևում էի, այնտեղ հանդիպումներ բաներ կային շատ մինչև Մայդանի սկսվելը ու երբ որ այդ դեպքերը տեղի ունեցավ, երբ որ Հայաստանը մի գիշերվա մեջ կամ երկու գիշերվա մեջ սեպտեմբեր 13 հրաժարվեց եւ Եվրասիական միություն մտավ, ուկրաինական շատ կարևոր դեմքեր հեղափոխական, հա, Մայդանի բաներ, Հայաստանին անվանեցին պրովոկատոր այց։ Այս պրովոկատոր։ Ինչ է դա նշանակում։ Դեղ երբ որ ոչխարի հոտը գնում է, այծը երբ որ տանում է ձորի մոտ, դեղ բոլորը հետևից գնում են, ձորներն են գնում։ Ինչ են իրանք ասում, ասում են Հայաստանին հատուկ են այդ 4 երկրների մեջ ներգրավել, որ X պահին Հայաստանը որ դուրս գա, այդ բանը process-ը քանդվի։ Եվ դրա համար Հայաստանին ուկրաինացիները անվանում են պրովոկատոր այց, հա։ Ուրեմն այդ ժամանակվանից այս իրավապաշտպան դաշտում մտավ քաղաքականություն, աշխարհաքաղաքականություն։ Ինչի համար եմ ասում, ուրեմն մարդկանց մի մասը այդ գործունեությամբ արդեն չէր կարող զբաղվել հայտնի պատճառով, այսինքն բոլորին պետք չի մեղադրել։ Եվ այն մարդիկ, որոնք մտան
եւ աշխարհաքաղաքական պատվեր էին կատարում, իրենք սկսեցին վարկաբեկել այդ իրավապաշտպանությունը եւ քաղաքական որպես կողմ են հանդես Այ գալի։ այդ մասը հիմա շատ վառ երևում է իշխանական ենթերներում, այդ որ տենում Այո։ են հմեկով, չգիտեմ, սիվիկներով եւ այլն, այդ պարոն Դանելյանի ասած այդ հատվածն է Բայց քաղաքական ասված։ վակումը այդուհանդերձ Չէ, առաջացել հակումը է։ առաջացել է։ Եվ ես ասում եմ շատ կարևոր մի բան, վակումը նաև ինչ որ սուբյեկտիվ պատճառներ ունի, որտե ցավոք սրտի այդ վակումը չի լրացվում։ Իսկ չի լրացվում այն մարդկանց կողմից, որոնք իրոք մարդու իրավունքների, սահմանադրական իրավունքների պաշտպանությամբ հանդես կգան եւ այդ վակումը կլրացնեն եւ ազնիվ կլինեն, այսինքն ոչ քաղաքական տեսակետից կսկսեն այդ ամեն ինչը անել։ Այստեղ մի կողմ օբյեկտիվ պատճառ կա, որովհետեւ այդ ճակերտներով քաղաքացիական հասարակությունը ռեսուրսներ են պետք է այդ գործունեությանը, օֆիսներ է պետք, աշխատատեղ է պետք եւ այլ մարդիկ պետք է ինչ որ աշխատավարձ ստանեն, որ իրենց ամբողջ օրը նվիրեն այդ գործունեությանը։ Դա լուծում էր գրանտը։ Հիմա այդ օբյեկտիվ պատճառն է, որ այդ մարդիկ չեն կարող զբաղվել, հիմա զբաղվում են ինչ որ հասարակական հիմունքներով եւ այլն, եւ դա ընկալվում է նաեւ քաղաքական կոնտեքստով, այդ մարդիկ ինչ որ անդիմություն են։ Այսինքն այդ մարդիկ, որ խոսում են իրավունքների մասին, ուրեմն ահա իրենք անդիմություն են։ Իսկ նրանք, որ ասում են սրանց բոլորին պետքա ձերբակալել, սատկացնել ասֆալտում, դրանք էլ այն մյուս կողմն է քաղաքական։ Նաեւ այս պատճառները գոյություն ունեն, բայց ես կարծում եմ մենք պետք է դա ինչ որ կերպ հաղթահարենք եւ Հայաստանի քաղաքական օրակարգի կարևոր խնդիրներից մեկն է վերականգնել սահմանադրական իրավունքները, որտեղ մենք արդեն ոչ սահմանադրական երկրում ենք ապրում, կարանք թվարկենք, հա, բոլոր իրավունքները, մարդու հիմնարար ազատությունները, որոնք կան, հա, 47 թվականին այդ կոնվենցիայով ձևավորել, բոլորը խախտված են։ Հա, ինչ հնարավոր է խախտված են, ոչ թե որ ասենք ինչ որ թալքուն ձևով գնում են բանին, այլ որովհետև երկրի ղեկավարը հրապարակային ասում է, սրանց բռնել, սրանց ունեզրկել, ու իրավապահ համակարգը գնում է, սա ասում է Դավաճան է, ուրեմն Արամ Օրբելյան, փաստաբան, ասես չէ, որ 18 թվականից այս կողմ 90 քանի հոգի մեղադրվել է դավաճանության մեջ եւ ոչ մի դատական process չի եղել, հա, որ այդ դատարանի վճիռ աննախադեպ քանակ է մինչեւ 18 թվական երևի հատուկ են դեպքեր են եղել, որ մարդիկ մեղադրվել են դավաճանության մեջ եւ այդ գործերը գնացել են մինչեւ դատարան։ Սա ինչ է ցույց տալիս, սա ցույց է տալի, որ դավաճանության մեջ մեղադրանքը դա մարդկանց վարկաբեկելու, վախեցնելու եւ պատժելու ինչ որ գործիք է։ Քաղաքական բռնաճնշում կա։ Խոսքի ազատությունը չի գործում, հա, արդեն առաջի անգամ Հայաստան դատարանը քաղաքագետին արգելում է հրապարակային խոսքով հանդես գալ։ Ստատուս գրելու համար, ստատուս։ Մեր լրագրողները պետք է հասկանան, կարծում շատ լավ էլ հասկանում են, որովհետև շատ-շատերը անձամբ Փաշինյանին տարիների վեր ճանաչում են եւ հասկանում են, որ արդեն լրատվամիջոցների հերթն է եկել գլխավոր խմբագրերի եւ այլն եւ իմիջիալուց ինքը ակնարկեց դրա մասին, ուրեմն ընտրություններից առաջ, երբ որ լրագրողների հարցերին պատասխանում էր, ինքը ինչ ասեց, եթե ես չլինեմ, դուք սոված կմնաք, այսինքն ձեզ ֆինանսավորում են ընդդիմադիր օլիգարխները, որովհետեւ դուք իմ դեմ աշխատեք, բայց կոնտեքստը պետք է հասկանալ, ինքը ինչ էր ասում, դուք կդառնաք գործազուրկ եւ եթե ինքը ասում է ես երագլուխ հրեշին ոչնչացնելու եմ ընդդիմությանը, նույնիսկ կարելի է ենթադրել, որ դուք բոլորը դառնալու եք գործազուրկ, նաեւ սա ձեզ է վերաբերվում։ Պարոն Դանելյան, բայց դա մանիպուլացնում է, այստեղ հասարակության ընկալումն է կարևոր, բայց հասարակության մոտ այդ զգացողությունը չկա, որ կոնցլագերում ենք մենք ապրում կամ ինչպես դուք եք նշում, հակասահմանադրական երկրում, էլի։ Ինքը լրագրողներին հավաքում է, դա ակնհայտ է, որ ազատ խոսք Հայաստանում վտանգված, ակնհայտ է, որ արդեն մենք խոսելուց մեզ բռնացնում ենք այն մտքի վրա, որ գրաքնվում ու խմբագրվում ենք, որովհետև ամեն բառ կարող է օգտագործվել նստացնելու համար ուղղակի։ 2 ամիս կալանք, վերջ, ասենք տակը բան չկա, բայց գնա 2 ամիս նստի, այս խոսքի համար կամ ասենք ձենդ կտրի մի տարի մի խոսա, այդ կարա լինի, բայց այն լրագրողներին հավաքում, այդտեղ հավաքում են լրագրողները,
ինքը ասում է սուր հարցեր են տալիս, ասում է ինձ ասում եք բռնապետ այսօր էր ճամարտակում, ասում է ինձ ասում եք բռնապետ, բայց հələ տեսեք եկել եք այստեղ հարցեր եք տալիս։ Ես որ բռնապետ ելնեի, դուք այս հարցերը չեք տա Քիչ ավելի կոպիտ էր ձևակերպում, ասում էր ես եթե բռնապետ լինեի, դուք հիմա այստեղ չէի կարողանա գալ ու այդպիսի տափակություններ Հա, ասել։ Ինձ թվում է Այսինքն առանց խորշելու նույնիսկ վիրավորում է լրագրողներին, էլի հենց իրենց մոտ կանգնած։ ինքը բացի Նելսոն Մանդելայից, Հիսուս Քրիստոսից, Պապ Թագավորից եւ այլն, մի քաղաքական իդեալ նույնպես ունի, որի անունը չի տալիս։ Ես սա լուրջ եմ ասում, ես ալիքնան Մուսոլինիին եք դա ասում։ ոչ Աթաթուրքն է։ Հա, Եվ հեսա կասեմ, հեսա կոնկրետացնեմ, որտեղ որոշ բաներ ինքը կրկնում է, բայց ամենակնհայտ են ձևական մասնա, որ գլխակներ է դնում, ինչպես Աթաթուրքն էր դնում, բայց Աթաթուրքը երբ որ գլխակ էր դնում, ինքը շատ կոնկրետ խնդիր էր լուծում, որտեղ ինքը երբ որ Թուրքիայի հետ ռեֆորմներ արեց, կրոնի դեմ էր պայքարում, իսլամի դեմ, 18 մոլլա ինքը կախել էր եւ մի երկու շաբաթ թույլ չէր տվել, որ իրենց հանեն, որ մարդիկ գան տեսնեն։ Այսինքն այդ ձևի ծանր գործեր արել եւ նաեւ ինքը եվրոպականացման առումով շորերի ռեֆորմա իրականացրել։ այսինքն տարազից Հակոստի տարազը պարտադրել է եվրոպական շորեր հակներ եւ պայքարել է այդ ֆեսերի դեմ եւ այդ գլխակներ հակնում եւ ընդհանրապես Թուրքիայում մի հատ հետաքրքիր պատմություն կա, ուրեմն եթե տղամարդը առանց ֆեսի էր փողոց դուրս գալի, դա նշանակում է տղամարդ չէ, այստեղ ինչ որ կարող է կասկածելի օրիենտացիա ունի եւ առանց գլխակ տղամարդը դա խայտարակություններ էլի, երբ որ ինքը գնում է նախ ֆեսերը արգելում է, այդ գլխակներն է դնում, հետո երբ որ ինքը գնում է Տրաբզոն ամնանացիոնալիստական վայրերից է Թուրքիայի, գնացքից իջնում առանց գլխակի ցուցադրաբար, այդ մարդիկ որ հավաքվել են հերոս է եկել ազգի բան, ու տեսնում են Աթաթուրք առանց գլխակի իջել է իրանց մեջ, սաղ սարսափում են, ասում են Այս ինչ է կատարում։ Այսինքն Օվերտոնի պատվանաբաց։ Աթաթուրքը հակոստի ռեֆորմներ էր իրականացնում եւ դրա համար ինքը եվրոպական գլխակներն էր դնում։ Հիմա Բայց նպատակը եվրոպականացնելն էր, հիմա սրա նպատակը լրիվ սրա ուրիշ բան է։ նպատակը նմանվելն է եւ նմանվելու հետ կապված ես նաեւ մի քանի օրենսդրական ինչ որ գործընթացներ կա, որը բնորոշ է Թուրքիային։ Առաջինը Թուրքիայում, քանի որ այնտեղ կրոնի դեմ էին պայքարում, չէ՞, Աթաթուրքը ազգայնականություններ եւ քաղաքացիական արժեքներ էր ինքը բերում, այն կուսակցությունները, որոնք կրոնական արժեքներ են բերում, ինքը նաեւ արգելում էր իրենց գործունեությունը։ Եվ շատ կուսակցությունների գործունեությունը Թուրքիայում օրենսդրորեն դատական որոշումով արգելում էին։ Նույնիսկ դեղ մի վարչապետ սպանեցին, չէ, երբ որ բան որը Էրդողանի ուսուցիչներ եւ նաեւ Թուրքիայում հետաքրքիր բան կա օրենսդրություն կիրառվել է պրակտիկայում, երբ որ մարդկանց զրկում են հրապարակային խոսքի իրավունքից եւ զրկում են նաեւ կուսակցություններին եւ այդ կուսակցության անդամներին 10 տարով, 20 տարով քաղաքականությամբ զբաղվել, ընտրություններին մասնակցել եւ այլն։ Հիմա այս օրենսդրական բաները, նախաձեռնությունները ինքը սա իրականացնում է, այսինքն ինքը ինչ ասում, ինչ որ կուսակցություններ կարգելվեն 10 տարի ընտրություններին մասնակցել կամ ինչ որ մարդիկ հրապարակային խոսքի իրավունքից են զրկվում։ Այսինքն այս օրինակները դա թուրքական քաղաքական մշակույթից է։ Իսկ այդ գլխակը որ դնում է Աթաթուրքի գլխակներից, այդ նաև ոնց որ ուզում նմանվի, ես չգիտեմ հատուկ է անում թե հատուկ չի անում, բան, որ ինքը Աթաթուրքի եւ նաև Այսինքն Փաշինյանի իդեալը Աթաթուրքն է։ Այո, եւ Աթաթուրքն է, ես կարծում եմ, եւ նաեւ ինչի Աթաթուրքը, որտեղ Աթաթուրքը ֆանտաստիկ բան արել։ Ինքը իսլամի վրա ձևավորված ազգին, չէ, Օսմանյան կայսրությունում, որտեղ թուրք լինելը հայհոյանք էր, վիրավորանք էր, որտեղ նրանք մեծ մասը կրոնափող քրիստոնյաների սերունդներ էին, սկսած սուլթաններից, որոնք ասում են մենք հույն ենք մեր ցակումով, դա առանձին խոսակցություն է։ Ինքը բերեց ազգայնացրեց կրոնը ըստ էության ոչնչացրեց եւ պատմության մեջ երևի քիչ դեմքեր են եղել, որ մի ազգին փոխեց ամբողջ արժեքային համակարգը։ Սա նույնպես այդ բանը ունի, ամբիցիաներ ունի։ Դե հենա ամեն օր խոսում են Հայաստանը, որը ցեղասպանությունավոր են, եկեղեցիներ, բան, նահատակ ասում։ ոնց որ իսլամը Թուրքիայում
հա, ու դա իրանց մտածողության հիմքն էր, Հայաստանում էլ եկեղեցին, հա, ինքը ասենք պայքարում է եկեղեցու դեմ, ինքը այն պատմական Հայաստանը ուզում է փոխի իրական Հայաստանով, ցեղասպանություն բանման ինքը փորձում է մի կողմ դնել, այսինքն ինքը մոտավորապես հայկական տրամաբանության մեջ ինքը կարծում է, որ ինքը Աթաթուրքի ռեֆորմներն է անում եւ ինքը հայկական Աթաթուրք է։ Պարոն Դանիելյան, հայկական Աթաթուրքով իմիջիայլոց այդ գործում ինքը հաջողում է եւ պետք է ես բազմաթիվ անգամներ ասել եմ, որ քարոզչական տիրույթում նաեւ այդ ռեսուրսները հաշվի առնելով եւ այլն, բայց ինքը շատ հիանալի գործ է անում քարոզչական մակարդակով այդ ամեն ինչը ներկայացնելու ժողովրդի ուղեղը լվալու կրթական ցածր ցենզ ունեցող մարդկանց համար այո, բայց մյուսների վրա չի աշխատում։ Դե մեծ մասի վրա ինձ թվում է աշխատում է։ Բայց այդ կրթական ցածր ցենզ ունեցող մարդիկ իրենք չեն դառնում ժողովրդի այն հատվածը, որը մյուսներին իրենց հետևից տանում են։ Հասկանալի է։ Հա, բայց ընտրություններում ամեն դեպքում որոշիչ դեր ունենում են, փաստացի այդպես ստացվում։ Օրինակ, այդ որ ասում եք, չէ, ասենք փոխել մտածողությունը, եկեղեցի, ցեղասպանություն եւ այլն, ինքն ինչ ասում է, եղբայր, քեզ նահատակազգ է զգացել, տառապող, չգիտեմ ինչ անող, լացող եւ այլն, նահատակ։ Իմիջիայլոց Աննա Հակոբյանը բավականին վաղուց էր նույն բանը անում, ասում էր ինչի հայկինը պետքա տառապյալ լինի, տառապանքով անցած լինի, այդ չի կարա ուրախ զվարթ, ասենք Եվրոպացի հաճույք ստանա, իսկ հաճույքը հայ միջավայրում համարվում անառողություն։ Իսկ դա երջանկության հիմքն է։ Այո, հիմա ասում են Այսինքն անառակությունը երջանկության հիմքն է։ Ես բառացիեմ ինքը դա ասում է։ Ну, հիմա ստացվում է այնպես, որ այդ հաճելի բաներ են հնչեցվում, էլի, ասում են ինչու ոչ։ Երջանիկ լինել։ Այո, երջանիկ, չկա դրա մեջ, ասենք, ուրախացեք։ Նահատակ չես, եղբայր, արդեն նահատակ չես, վեր կաց եւ քայլիր, ասենք, վեր կաց եւ կոֆե խմիր բալկոնում շորտիկով նստած, ուրախ զվարթ ապրել։ Այդ գաղափարները հասարակության մեջ տարածվում է անդարդ անպատասխանատու ապրելու եւ դրա դեմ հակառակ գաղափարախոսություն ուղղակի գոյություն չունի։ Դա արդեն մի խնդիր է եւ իմիջիայլոց Աթաթուրքի ռեֆորմները նաեւ այն ժամանակվա Եվրոպան էր պահանջում, որովհետեւ երբ որ Լոզանի կոնֆերանսն էր լինում, Սևրի կոնֆերանսից հետո Լոզանի կոնֆերանսում երկու թուրքական պատվիրակություն ա գալ, մեկը Սուլթանի Կոստանդնուպոլից, որ օկուպացված էր բրիտանացիների կողմից, մեկը ինքը Անկարայում, որ անկախ հանրապետություն էր հռչակել եւ այդ երբ որ իրան գնում են Սուլթանը դե բնական է կրոնական նաեւ խալիֆն է, չէ՞, ինքը եւ Աթաթուրքը ինքը առաջարկում է այն ծրագիրը, որը եվրոպացիների համար ընդունել, այսինքն ես սահմանները ճանաչում եմ, ինչ որ կա, ես կայսրության հավակնությունները չունեմ, այդ ամենի հիմքում իսլամն է, որտեղ Օսմանյան կայսրությունը իսլամի վրա է կառուցված, ես եկեղեցու դեմ պայքարում եմ, ես քաղաքացիական արժեքներ եմ տանում, թուրքիզմը, ոնց որ ֆրանսիացի, անգլիացի եւ այլն, եւ ամեն մարդ, որը Թուրքիայի քաղաքացի է, ինքը թուրք է, այդտեղ դա ազգություն չէ, էլի իր բանով, եւ այդ Լոզանի կոնֆերանսում, երբ որ երկու պատվիրակություն եկավ, մեկը բրիտանացիների ենթակա, մեկը Աթաթուրքը, իրանք տեսան Աթաթուրքը գործ առաջարկում է Թուրքիայի մոդեռնիզացման եւ ռեֆորմացման եւ ամենակարևորը սահմանների ճանաչումը։ Հիմա ըստ էության այս հայկական Աթաթուրքը թողների Աթաթուրքը որ են նու կլասներով զիջում են, բայց հիմա դե ինչ անում։ Ինքը էլի այդ առումով սահմանների ճանաչելը, այդ ռեֆորմ անելը, եկեղեցու դեմ պայքարելը, բարոյականության արժեքային համակարգի փոփոխություն, որը նույնը անում էր նաև Աթաթուրքը եւ որը նաև տղամարդկանց էր ավելի շատ սիրում, ոչ թե կանանց, եւ նաեւ խմիչքի նկատմամբ սերունդներ եւ նաեւ դրանից մահացած դրանից տեղել նմանություն։ Վերադառնանք մեր ոչխարներին, բայց ինչ գիտես ինչա կատարվում մարդու օրգանիզմում։ Վերադառնանք մեր ոչխարներին։ Հիմա առաջացել է վակուում իրավապաշտպանության, քաղաքական իրավունքների պաշտպանության, ընդհանրապես սահմանադրական կարգը վերականգնելու, օրենքների հարգելու մեխանիզմը ցնելու եւ այլն։ Ինչ կարող ենք անել մենք։
Հիմա օրինակ այսօրվա ակցիան, որ իրականացվեց, նախաձեռնել էին Մայր Հայաստանը եւ Հայաքվեն, միացել էին հասարակական կազմակերպություններ, հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն էին այնտեղ, բայց չեք կարծում, որ այդուհանդերձ մանավանդ քաղբանտարկյալների խնդրի հետ կապված համախմբումը մի փոքր ավելի մեծ պիտի լինի։ Էլ չեն խոսում, որ ընդհանրապես ընդդիմադիր դաշտը միասնական պիտի գործի։ Մարդա իր քաղբանտարկյալն ունի, Հա, ասում է, բայց ես գոնե սրան եմ սա ճանաչում, այն սրան չեմ թեման է, ճանաչում։ որ բոլորը պետք է քարերը, ինչպես ասում են, իրենց փեշից թափեն ու միավորվեն, ու չեք կարծում, որ նաև համակարգող ինչ որ մարմին պիտի լինի։ Այո, ես կարծում եմ, այդ մարմինը պետք է լինի եւ կարևորը նաեւ առաջի օրինակն է, երբ որ այդ օրինակը լինի, կարծում եմ մյուսները նույնպես այդ օրինակից օրինակը կվերցնեն, նաև շատ հետաքրքիր կլինի, որ իրենք հենց դիմեն եվրոպական կառույցների, գրանտերի համար քաղբանտարկյալների պաշտպանության։ Եվ շատ հետաքրքիր կլինի, Մերժեն։ իրենք ինչպես են մերժելու կամ գուցե ամոթի ստիպված ինչ-որ մի բան անեն, այսինքն սա դիսկուրսի փոփոխությունը կլինի երկրի ներսում եւ նաեւ դրսի վրա իր ազդեցություն կունենա։ Եվ երկրորդ կարևոր պահը, եթե ապագա խորհրդարանական ընդդիմությունները չխանգարեն քաղաքացիական հասարակության ձևավորմանը։ Այսինքն կարծում եք, որ կարող է խանգարել։ Համենայն դեպս այդ Չէ, որտեղ իրենք էլ աջակցությունները քաղբանտարկյալներ ունեն։ Այդ իրանց կասա մասնավոր քաղբանտար։ Այս լավ չխորանամ այստեղ, բայց իրոք սա կիսակատական թողնեք, բայց կիսա։ Տեսեք խնդիրը որն է, որ 18 թվականից հետո ես հիշում եմ, որ միշտ խոսացվել է, որ պետք է նման կա, որովհետև այն հասարակությունը ճակերտավոր արդեն չկա, գոնգոներ իշխանապաշտպաններ են դարել, պետք է մի քանի կազմակերպություն, որ զբաղվի այդ քաղբանտարկյալներով։ Նիկոլ Փաշինյանը միշտ ապահովել է այդ պարարտ հողը քաղբանտարկյալների։ Ես կվիճեմ գոնգո բառի հետ, որտեղ գոնգո բառը Համաձայն եմ, կառավարության պաշտպանել, ոչ հայկական կառավարության պաշտպանել։ Համաձայն եմ այդ առումով, այո։ Իսկ սրանք գոնգո են ուրիշ շահերի, ուրիշ կառավարությունների Երբ որ պետք է անում, տեսանկյունը- իրենք նույնպես իրենց քննադատում են գործող կառավարությանը։ Հիմա դե այդ ընթացքում շատ էր խոսվում, որ պետք են նման կազմակերպություններ, քաղաքական ուժերին դիմվել է, ես տեղյակ եմ, բայց զրո արձագանք ասել են, որ դա ժամանակի կորուստ է։ Դե մանր հարցը Մանր հա շատ քաղաքացիական sense բան, իրավունքներ, անկապ բաներ։ բաներով եք էլի ձեր ուղեղը լցնում։ Պարոն Դանիելյան, չեք կարծում, որ սա կարող բացի սուբյեկտիվ մի շարք այլ պատճառներից կարող է այս ամեն ինչի պատճառը լինել այն, որ ներկայիս ընդդիմությունը, ես շատ եմ այդ մասին ասել, իրեն ավելի շատ է իշխանություն պատկերացնում, քան ընդդիմություն այդ բոլոր գործիքակազմով եւ հակառակը գործող իշխանությունը իրեն շատ ավելի շատ ընդդիմություն է պատկերացնում, քան իշխանություն։ Ուրեմն այս գործող իշխանությունը շատ լավ է հասկանում, թե ինչպես շփվել հանրության հետ, կամ ժողովրդի հետ։ Եվ ինքը այդ քաղաքացիական արժեքային համակարգը օգտագործում է, փչացնում է, այլասերում է, բայց համենայն դեպս լեզվական առումով ինքը այդ արժեքային համակարգով է փորձում հանդես գալ, չէ՞, ժողովուրդը, ժողովրդի իշխանությունը եւ այլն եւ այլն։ Այս ընդդիմությունը երբեք քաղաքացիական արժեքային համակարգ կարծես թե չկա իրանց մոտ այս գլխավոր ընդդիմությունները եւ իրենք այդ լեզվամտածողությունը չունեն եւ դրա համար հանրության հետ շփում իրենց մոտ շատ դժվար է ստացվում եւ ցավոք սրտի նաեւ ուղեղների մեջ այդ մտածողությունը գոյություն չունի եւ այդ առումով այո համաձայն եմ իրենք իրենց իշխանություն են համարում, որին զրկել են իշխանությունից։ Իսկ նա իներցիայով հասկանում է, որ ինքը լավ դեմագոգ է եւ մանիպուլատոր է, թե հանրություն կամ ժողովրդի հետ ինչ լեզվով պետք է խոսես։ Այսօր օրինակ եւս մեկ անգամ ես ապշեցի դատարաններից է խոսում մարդը, ասում է կոռումպացված են դատարանները, էս են 8 տարի, 9 տարի մարդը իշխանության է, ձախողումները, այս ամեն ինչը գցում է դատավորների գրպանը։ Ձախողումներ, ինքը դատական համակարգ իրեն ենթարկացրել է, հրապարակավ ասում է ինչ անեն եւ նաեւ սպառնում է, այս վերջերս ասեց
որ դատարանները վատ են աշխատում սխալ որոշումներ, մենք իրենց հետևից գալու ենք։ Աչքի ինքնավորոշում ճիշտ են դատել, թե չէ։ Բայց այնուամենայնիվ ինքը ժողովրդի հետ ինչ ասում, նայեք դատարանները վատն են։ Այդ մանիպուլյացիաները շատ դեպքերում բնորոշ է քաղաքական գործիչներին, Տարանջատվեց ինքը դատարաններ։ բայց մենք ունենք մի ընդդիմություն, որը ըստ էության քաղաքացիական արժեքներից պետք է խոսա, որովհետև այսօր սկզբից մենք խոսեցինք, չէ, որ սահմանադրությունը չի գործում, իրավունքները չեն աշխատում։ Դու պետք է նաև այդ սահմանադրական իրավունքները վերականգնելով հանդես գա, դա կարևորագույն քաղաքական օրակարգ է, գուցե այսօր ամենակարևորը։ Ամենակարևորն Բայց դրա մասին խոսում է գործող իշխանությունը, որը խախտողն է, դրա մասին չի խոսում իշխանությունը, որը տուժողն է։ ընդդիմությունը։ Բայց ընդդիմությունը, որոնց իրանց նույնիսկ այդ բանը, այդ մտածողությունը չկա, խորտ է իրանց համար։ Խոսքով ծուռ հայելիների երկրում ենք էլի ապրում։ Մեր ժամանակը, անցել է, Հա, կամացից կարող ենք եզրափակել։ Եզրափակենք ամեն զրույցը։ Պարոն Դանիելյան, առաջիկայում ինչքան հասկանում եմ, կա հանրային պահանջ, ամենակարևորը այս այն ինչ որ դուք ներկայացրեցիք, խոսեցիք իրավունքների պաշտպանության, սահմանադրական կարգի վերականգնման, սահմանադրական օրենքների ֆունկցիոնալության եւ այլն, կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր իրոք ես կարծում եմ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր շահագրգռված են այս ամեն ինչով, ինչ որ պրոդուկտ ամեն դեպքում մենք կտեսնենք, շոշափելի պրոդուկտ։ Հույս ունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, իսկ մեր հայրենակիցներին մեր ավանդական կոչը հղենք, դերենիկ Միանան, չմոռանանք, որ փոխենք։ միանան մեր պայքարին, որ փոխենք։ Այսքանը։